Հարգելի գործընկերներ, ինչպես արդեն գիտեք, գլխադասային հանձնաժողովը այս հարցին տվել է բացասական եզրակացություն, թե հանձնաժողովի նիստից առաջ եւ թե հանձնաժողովի նիստից հետո քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը մանրամասն քննարկել է այս նախագիծը, նախագծի առանձին դրույթներ։ Ես պիտի ասեմ, որ քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը որպես կառավարող մեծամասնություն, կառավարության հետ միասին բանակի բարեփոխման ռազմավարությունը գտնվում է մեր առաջնահերթությունների շարքում եւ այդ թվում այս նախագծի մեջ կան հարցեր, որոնք որ կարող են հասցեագրել բանակում բարեփոխումների մեր նպատակները, սակայն այնուհանդերձ առանձին կարգավորումները, դրանց ձևակերպումները եւ սահմանումները, ինչպես նաեւ քննարկման ժամանակը խմբակցությանը բերել այն համոզման, որ այս նախագիծը այս պահին այս տեսքով չենք կարող ընդունել, քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը դեմ է քվեարկել այս նախագծին, ուստի այս քվեարկությանը քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը եւս դեմ կքվեարկի։ Շնորհակալություն։ Պարման կարգով Հայկ Սարգսյան։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, թեպետ 2022 թվականից նախագիծը կառավարությունը բերել էր այլ ձևաչափով եւ հետ քաշեց հաշվի առնելով էսկալացիան, նախագիծը սկսել են կառավարության գործընկերների հետ քննարկել 2024 թվականի հունվարից, ցավոք ազգային ժողովի մի շարք գործընկերների հետ ժամանակ չի եղել մինչ այս վերջին 1.5 տարվա ընթացքում քննարկումներ կազմակերպելու համար եւ ես առաջնորդվելով վարչապետի հանձնարարականներով կշարունակեմ աշխատել մեր գործընկերների հետ, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք այն բարեփոխումները եւ այն ուղենիշերը, որ վարչապետն է դրել մեր առաջ եւ կառավարության ծրագրում արկա են, դրանք կարողանանք կյանքի կոչել։ Ես նույնպես դեմ կքվեարկեմ օրենքի նախագծին, շնորհակալ եմ։ Այժմ քվեարկության է դրվում քննարկված նախագիծը։ Քվեարկության է դրում զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին եւ գիծ ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը 8-րդ գումարման 9-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու մասին հարցը քվեարկություն։ Դահլիճում լռություն։ Ութսուն յոթ դեմ, որոշումը չի ընդունվել։